Ganda gaire zoravanit sparapet. Գիտես թե ինչ է այստեղ գրված վանական։ Գիտեմ ձեր մխիթար։ Եվ ի խորոց սրտի աղոթում եմ, որ հնազանդես գահերեց զորավարի կամքին։ Բավար բարխուդար ինձ խայտարակեց իր պատին թարած, դու այդ էլ գիտես։ Անձիտ կսկիցը մի դեր ընդհանուր գործի նրժարին։ Վանական չեմ ես! Ես իմա մխիթարը չեմ, սպարապետ եմ այոց զորքերի։ Հեյ, խառնակիչներ! Այոց զորքի սպարապետ Մխիթարը պահանջում է, որ իսկույն դարպասը բացեք! Լսեցիք, թե ինչ ասի! Թե որ տղամարդ է, թող ինձ ուզածը կրվով առնի! Էյ, շան որդիք! Կապեք բարխուդարին! Բացեք դարպասը առանց արյուն թափելու! Ինձ նա իմ իրան չամարցակվեց! Կկրակեմ, հայրիկ! Եթե հենց հիմա չհրամայես դարպասը բանալ։ Մեղա քեզ աստված, քեզ կյանք եմ տվել, որ կյանքս առնես։ Կսպանեմ, եթե չհապատակվես հայոց զորքերի սպարապետին, հետո էլ պարսպես ինձ ցած կնետեմ։ Կանգ առ, Մխիթար! Ախր քեզ ով էր խնդրում ընկնեիր այս թակարդը։ Ինչ մեռյալ անկյուն է, փլուզված, անհնար է հավատալ, թե երբևէ այստեղ կյանք է եղել, թե կանայք պտղավորվել են, երեխաներ են վազվզել, ամայություն։ Մարդիկ գնացել են ձորից, դրա համար է ամայի։ Իսկ ինչու դուք էլ չգնացիք։ Ազարյան չուզեց, ասում է։ Ասում է կրվելիս ամեն օր ես մեր ձորն եմ երազել, այսպես էլ մնացինք այստեղ ապրելու։ Սերո Խանզադյանին մոտենալիս ուղակի տրվում ես սիրված կինոպատումի հայրենասիրական պաթոսին, դառնալով զինակիցը անցած գնացած լեռնեցիների, կամ անուրջների մեջ ուզում ես անեանալ լքված հեքիաթների կիրճերում, որտեղ էլ անթեղված են Սերո Խանզադյանական պարունակները, որ ժամանակին դաստասել են գրականագետները։ Սերո Խանզադյանը հանրաճանաչ գրող չէ միայն, նրա երկրորդ կոչումը հայրենագետի կոչումն է, Ալիշանյան շնչի և լայն իմացությունների տեր հայրենագետի։ Սերո Խանզադյանը կարող է անսխալ ներկայացնել Հայաստանի հողի ամեն մի պատառի, ամեն մի անկյունի պատմությունը, լեգենդը, հեքիաթը։ Նա կարող է պատմել հայոց ամեն մի օջախի ծննդաբերությունը, տոհմական նախնիներից մինչև նորդարյա շավիղները, պատմաճարտարապետական յուրաքանչյուր հուշարձանի հետ, խաչքարից միջև նշանավոր տաճարներն ու ամրոցները։ Սերո Խանզադյանը խոսում է ժամանակների հետ։ Նա ժամանակի վկան է, առաջինը վկայագիր է, վավերագիր է, բայց ստեղծագործական զարգացման պրոցեսում հետագա տասնամյակներում նա կարողանում է գտնել ժամանակների ներքին կապը, այսինքն ժամանակների միասնությունը, ձևավորել ժամանակի փիլիսոփայությունը 80-ական թվականներին եւ 90-ականներին, այսպես ասեմ, նա կարողանում է ձևավորել մի ընդհանուր համակարգ, Զուտ Խանզադյանական համակարգ, որ մեր գրականության մեջ ապրելու իրավունք ունի, մեր գրականության մի հարստությունն է։ Սերո Խանզադյանին ճանաչում եմ շատ վաղուց, իմ 4-5 տարեկան հասակից։ Ապրում էր Վարձով մի տանը, Աժեմյան Կարապի լճի մոտակայքում, և երբ հայրս հաճախ այցելության էր գնում իր
ընկերոջ է, ինձ էլ վերցնում էր հետը, եւ այդ ժամանակներից իմ մեջ տպավորվեց Սերո Նիկոլայիչի, կարող եմ ասել, առասպելական բիբլիական կերպարը։ Դեռևս այն ժամանակ նա շատ կոլորիտային անձնավորություն էր։ Ճիշտ է, շատ շքեղ, շռայլ, արբշիր կյանք էր ապրում, իր ընկերների հետ մի քանի մտերիմ ընկերներ ուներ, և այդ կյանքը նույնպես իմ աչքի առաջ անցավ, այդ քեֆերը, պատմությունները, կենացները, խմությունները, անցյալի հիշատակումները, ներկա իրողություններին շատ յուրօրինակ մեկնաբանություն տալը, այդ ներկա իրողությունները ամենևին էլ անշարժ իրողություններ չէին։ Սովետի դարաշրջանում էինք ապրում և ազատ խոսքը բավականին այսպես հալացված, հալացական վիճակում էր։ Սերո Խանզադյանի համար երբեք։ Այս առումով մտաբերենք գրողի բաց նամակները հասցեագրված Բրեժնևին։ Վավերագրերն ամենևին էլ խնդրագրեր չեն, այլ գրողի քաղաքացիական խիզախության ու անհանգիստ մտասևեռումների վկայագրերն են։ Կամ վերհիշենք թեկուս անցյալ դարի 90 թվականին Սերո Խանզադյանի այցը տագնապի մեջ ապրող Շահումյան, Գյուլիստան, երբ նա ոգևորված պատմում է մոսկովյան հանդիպումների մասին։ Այդ բանը չեմ կարող ասել հորս մասին, այդ բանը չեմ կարող ասել մյուս, ասենք, գրողների մասին, Սերո Խանզադյանի մասին պիտի ասեմ, ազատ խոսքի համար գրպանը չէր մտնում, շրխկացնում էր ճակատին, երբ պետք էր և որ պետք էր։ Այդ ամենը տարիներով, տասնամյակներով եմ տեսել, և հիմա եկեք ասեք, եթե շատերը, շատ շատերը նշում են իմ ազատ խոսքը, անկաշկանդ խոսքը, ինչպես ասում են, անցենզուր խոսքը, թող մտածեն, բա ում դաստիարակությունն եմ ստացել ես։ Ես Սերո Խանզադյանի նաև հոգևոր զավակն եմ։ Յարքի հիտ խուսիլ իմ ուզում, շահի իրքի մազի նման, աջ այիպ սուրակի իրիս, ռանգը տեկ ու գազի նման, բուծ դիմանան, ես չավ չարի, ասես ծանոթ անծանոթ ասքից էր գալիս ու մոտենում միտինգավորներին, հին մատյանները թևատակին, մեր նախնյաց ու Դավիթ բեկի պայքարին զինվորագրված և Մելիք Օհանես իր նախապապի կանչերով։ Սերո Խանզադյանը հենց այնպես չէր խոսում, մեր պատմությունն էր հեղում վերադարձնում Արցախ Սյունիքի հերոսապատումի էջերով, գալիս էր իր նժդեհով, իր անդրանիկով, արևելքից արևմուտք դղրդացնում, խոսեցնում էր մինչ օրս էլ փոխկանչի մեջ ապրող Հայաստանի լեռները, ու միտինգավորներս տրվում էինք քերթողի մտքի անեզրությանը, մխրճվում էինք անցյալ կորուսյալի մեջ ու մեր հերթին էինք պեղում ժամանակները, հակասական, իրարամերժ, խորշակյալ, ողբերգական ու հերոսական, և հավատավորներիս մեջ առավել էր ամրանում անկախ պետականության տեսլականը, համոզված, որ մեր թիկունքին մեր մեծերն են, պատմության քարուղիների դասերը փոխանցող Հայոց քերթողական փաղանգի մեր օրերի ավակն է Սերո Խանզադյանը։ Եվ Մատենադարանին գրողների միությանը, օպերային մեր ծրապարակները լցվում էին ինքնությունը, հույսը, ուժը, կամքը, պետականությունը երկրպագելու փառավոր հույզերով։ Պանծա և կեցե երկիր Հայոց,
Սա էր ներշնչում մեր պատմությունը մեզ ու դարերին շղթայող Սերո Խանզադյանը։ Նա, ով յուրօրինակ խոստովանանք որպես ցոլացրեց իր գնդի մարդկանց վարքը, իր հայրենական պատերազմը, և պատահական չէ, որ Զանգեզուրի ճանապարհին, տեսնելով գրողի հանդեպ ժողովրդի մեծ սերը, Միխայիլ Դուդինը համոզված արձանագրեց. Նա հիրավի ժողովրդական գրող է, իմ համագնդեցին, որպես գրող նա թրծվել է հայրենական պատերազմի քուրայում։ Հիշատակեմ և Հովանես Բաղրամյանի խոսքը. Մերձբալթյան առաջին ռազմաճակատում Վաշտի Քաջարի հրամանատար Սերո Խանզադյանը ընդամենը ավակ լեյտենանտ էր, այժմ սպարապետ է գրականության մեջ։ Գրական ասպարես իբրև այդպիսին, մուրդ է գործում հավանաբար այսպես ասեմ 40-ականների վերջին և 50-ականների գործող, ուրեմն ահա գլխավոր դեմքերից մեկն է, մեր գնդի մարդիկ 1949 թվականին, որ արդեն հետաքրքրությունը, Սերո Խանզադյանի արձակի նկատմամբ հետաքրքրությունը, ահա սկսվում է հենց մեր գնդի մարդիկ այս երկաթով վեպով։ Ասպարեզ է գալիս Վիպասանը։ Նրան ովքեր են գնահատողները, ճանապարհ անցած արձակագիրներ, ինչպիսին Դեմիրճյաններ, Զորյաններ, արդեն հանդես էր եկել իսկական գրողը, էպիկ գրողը, և ահա նրա հաջորդ վեպը, որը նրան իսկապես հեղինակություն բերեց 50-ական թվականներին, Փողը, երկաթոր վեպն է, Փողը երկաթոր վեպն է, որին հաջորդում է իհարկե Քաջարանը, նախքան դա դեռևս քիչ է խոսվում, բայց արդեն 61-ին բարեբախտաբար Մխիթար Սպարապետը, և ահա 60-ականներին տեղի ունենում ներքին բարդացում, այսինքն տեղի ունենում ներքին բեկում, այսինքն նկարագրող գրողը, էպիկ գրողը, էպիկ գրողին փոխարինում է կամ էպիկ գրողը փոխակերպում է վերլուծողի։ Սերո Խանզադյանը համազգային համահայկական մեծություն է, որևէ տարբերություն չէր դնում մեր թվականությունից առաջ 9-րդ դարի ուրարտու պետության և շարունակությունը հանդիսացող Արարատյան, այն է հայկական պետությունների պետական կազմավորումների միջև։ Սա շատ կարևոր մի տեսակետ էր, որի առիթով կամ որի պատճառով նա հակամարտության մեջ էր մտնում հայտնի ռուս, հայ ուրարտագետների հետ, որոնք տարերաբաժանում էին Հայաստանը և ուրարտուն։ Սերո Խանզադյանը հրեշալի պատմավիպասան է, գուցե դեռ կան, ինչպես ասում են, մի աչքով իրեն որպես պատմավիպասան նայողներ, գուցե կան, ես չգիտեմ, բայց ենթադրում եմ, այդպիսի վառ ընդգծված անհատականությունը չէր կարող չուզողներ չունենալ, ունե շատ, և շատ լավ էլ հախներից գալիս էր իր գիտությամբ, իր պոլեմիկ կրքով, բայց անժխտելի է, որ նա հրաշալի պատմավիպասան է։ Մխիթար Սպարապետը մեր պատմավիպասանության սյուներից է, կոթող է։ Ինչպիսի փոխակերպում է ապրում 60-ականներին Սերո Խանզադյանի արձակը, նույն սկսած իհարկե Մխիթարից, մանավանդ նրա պատմավեպերում, մենք արդեն տեսնում ենք բախումը, անհատի բախումը, հասար, անհատի արդեն իրական բախում, և մյուս կողմից պատմական հայեցությամբ Մխիթարի բախումը կամ Մխիթարի և Դավիթ Բեկի գաղափարների բախումը տեր ավետիսի։ Ինչ է տեղ ունենում, կամ արձակի միֆականացումը, կամ պարզապես առասպելի գրականացումը, այդպես ասենք, որը տևում է մինչև 70-ականների վերջը, գլխավորապես իր պատմավեպերում, իհարկե առանցքը Մխիթարն է, առանցքը Մացյան եղելությանց Վիպակն է, Խոսեք Հայաստանի լեռներ Վիպակը, 76-ին և 78-ին իհարկե հայոց թագուհին վեպը, Մարի Լույսի կերպարը, որը չափազանց բարդ կերպար է, եթե իմ պատկերացմամբ նաև Սերո Խանզադյանի արձակի տավագույն բարդ ներքին աշխարհ ունեցող, ներքին պարակտում ունեցող կերպարներից մեկը իհարկե Մացյան եղելությանցի հետ զուգահեռությամբ։ Հաղթական չերով վեր պարզված ձեռքերով կարծես տեղ էինք բացում մարտակարգերով Հայաստան հայերի օրրան փութացող աստվածների զարմից Մարի Լույս թագուհուն վայել մուտքի համար։
Երկրպագեցեք նրան, հայացքով շանթում էր Սերո Խանզադյանը։ Մի երկիր, մի թագավոր, մի աստված, սփռվում էր թագուհու ձայնը։ Ըստ գրականագետների Մարի Լույսը Ռաֆու Մուրացանի գին հերոսների կողքին է, իսկ պատմության մոռացված էջը այլևս սերունդների սեփականությունը։ Սուրեն Աբրահամյանը դիտարկում է նաև հեղինակի լեզուն, որը ներդաշնակ է ու հարազատ հայասայի խոսակցական ոճին, մեր թվարկությունից առաջ 14-րդ դարր։ Եվ ահա 80-ականների վերջին, մանավանդ 80-ականներին, մեր գրականագիտությունը կարծես թե քիչ է խոսում մանավանդ Անդրանիկ Վեպի մասին։ Մենք արդեն 1993-ին Գարեգին Նժդեհը, եւ ամենակարևորը վերջինը, ահա Ղարաբաղի կրակների մեջ 98 թվականներին, նա իր վերջին տարին, վերջին տարիներին գրում էր այս գործը, որը եւ իհարկե Սերո Խանզադյանը մանավանդ նվիրված էր և ազգային շարժման է, և այսպես ասենք, նա այն հեղինակն էր, որը ազգային ճանապարհի փիլիսոփան է։ Բացառիկ են Սերո Խանզադյանի հայապատումի նովելները։ Աշխարհ տեսած մարդու ջանք է այն դարձյալ խոսեցնել, նոր շունչ տալ հայտնի ու անհայտ հին ու նոր հերոսներին, ժողովել աշխարհում ապրող բեկոր-բեկոր հայությանը։ Խանզադյանը ձևավորում է իր, այսպես ասենք, խանզադյանական միջավայրը, խանզադյանական մտածողությունը, խանզադյանական դիպասքը, որ ինքն է վիպասքի մի, եւ ինքը մասնակից է, եւ ահա այսպես ինքն էլ նոդա չափազանց լավ է երևում հենց իր վավերագրական արձակում, իր վավերագրական ուղեգրություններում։ Գիտեք, մի յուրատեսակ ճամփորդական կամ այդ արձակի այդ տեսակը, որը 60-80-ականներին բերեց ոչ միայն Սերո Խանզադյանը, իհարկե Սերո Խանզադյանը նախապես, որովհետև նա իր հայրենապատումը սկսում է 1929-ից, 60-ականներին թե Վարդգես Պետրոսյանը, հետագայում նաև օրագրային նշումները թե Սիլվակ, այսինքն Սիլվա Կապուտիկյանը, սա բնորոշ է մեր արձակին, նրանց ուղեգրությունները, ճամփորդությունները, Պետրոսյանը դա ձևակերպեց իբրև էսքիզներ, Խանզադյանը հայրենապատում ավելի բարդ է Խանզադյանի տեսանկյունը, ինչու, որովհետև նա ներկայացնում է ոչ միայն տվյալ օրը և թիվը, այո, խճանկար, իսկ Սերո Խանզադյանը հանդես է գալիս իբրև հետազոտող և ակնարկագիր և հետազոտող։ 40-ականներին պատմում են գրականության ինստիտուտում, թե այս երիտասարդը, որը եկել էր պատերազմից, գրականության ինստիտուտում ինչ էր, զբաղված էր բանահավաքությամբ։ Այսինքն նա սկզբնապես բանահավաք է, կարծես հավաքում է այդ միֆերը, այնհետև այդ միֆերը գեղարվեստականացնում է, կամ պարզապես այդ միֆերին տալիս այնպիսի վավերական տեսք, որը… Բայց որքան կարևոր բան է դա, շատ… Հավանաբար, նա գրական ավանդները հաստատող հեղինակ, այդպես է։ Այդ հայրենապատումը գրելու ընթացքում դա տարիներ տևեց, այդ մեծ վիթխարի մի ամբողջ պատմաբանական խմբի աշխատանք։ Ես մի քանի անգամ առիթ ունեցա նրա հետ այդ ժամանակ շփվելու, արդեն ճամփորդությունների ժամանակ, երբ միասին մեկնում էինք գրողների կամ գրական հանդիպումների երկուսով, միշտ երբ ասում էին ում հետ կուզենաս այսինչ գյուղը, այսինչ շրջանը գնալու հանդիպման, իմ անունն էր տալիս, ինձ համար մեծ պատիվ էր և մեծ հաճույք, ճանապարհին ավտոյի մեջ այնքան պատմություններ, որ նա էր ինձ նայում էր, մի սարի ասում էր, սարի պատմությունը, մի քարի պատմությունը, դիմացը փռվում էր դաշտավայր, դաշտավայրի պատմությունը, անցնում էր անցյալները, գալիս էր նոր ժամանակները, մեկ առ մեկ ճանաչում էր այդ մարդկանց, ում մասին խոսում էր, գյուղ էինք մտնում, ասենք հանդիպումը վերջանում էր, ինչպես մեր հին հայկական սովորությամբ հրավիրում էին հացի, չէր նստում սեղանին, առաջին հերթին ասում էր, ձեր գյուղի ամենատարեց մարդն ով է, կանչեք հետը զրուցեմ, կանչում էին այդ մարդին, նստացնում էին, սեղանը թողած, այս Սերո Նիկոլայիչ, ախեր արի, ախեր մնացեք, հանգիստ, ախոխեք։ Այդ ծերունուն էր հարց ու փորձանում, գյուղի պատմությունը, գրի էր առնում, գրառում էր, հայրենապատումը այդպես ստեղծվեց, որի կրկնում եմ մի քանի դրվագներին, ես ականատես եմ եղել, ինչպես էր ստեղծում, փաստական, վավերական նյութը, առաջին բերանից, ինչպես էր վերցնում մարդկանցից,
Ապշեցուցիչ աշխատասիրություն եւ աշխատելու ոչ։ Գալիս էինք Երևան։ Մենք կրկնում եմ իրար դեմ դիմաց հարևան էին եւ ես քնում էի մի սենյակում, որի պատի բարակ միջնորմ էր, հետեւ իր աշխատասենյակն էր։ Եվ մինչև լույս լսում էի նրա գրամեքենայի կտկտոցը։ Առաջին գրողներից մեկն էր, որ գրամեքենա էր օգտագործում, ինքը մեքենագրում էր իր գրվածները, մյուսը Աբի Գավաքյանն էր։ Սերո Խանզադյանի տարերքը պատմական փաստերն ու դարակազմիկ իրադարձությունները, շինականի, զինվորի, իշխանի, հրամանատարի, թագուհու ու թագավորի ճակատագիրը գեղարվեստի մեջ համադրելն է։ Հայոց կողմերի բնակավայրերն են, դրանց հիացական նկարագրությունն է և ի վերջո խոսքի գրողական շրջապտույտի մեջ հեղինակի դիրքն ու հայրենասիրությունն է։ Կեղծ տող չգրեց, գրեց պատերազմի մասին, պատերազմի մասին շատերն են գրել, գրում, մինչև հիմա էլ հայրենական մեծ պատերազմը նկատի ունեմ։ Ես շատ մեծ հայտնի անուններ չգիտեմ գրողների մեջ, որոնք իսկապես տեսել են, կրել են պատերազմը իրենց ուսերի վրա և պատերազմում հերոսացել են։ Ես շատ այդպիսի մարդկանց չգիտեմ, իմ ճանաչածների մեջ հայրս էր այդպիսին, Հրաչե Հովհաննիսյանը, որ պատերազմական իսկական ապրված բանաստեղծություններ ունի, այդպիսին է Սերո Խանզադյանը, որը պատերազմի սկզբից մինչև վերջ մաքարեց Լենինգրադում, Վոլխովի ռազմաճակատում կապիտան զինվորական կոչումով և պայքարեց իսկական հերոսի նման և գրեց իր պատերազմական ամբողջ հուշերը, գրեց ականատեսի աչքերով և գրողի տաղանդավորագույն, մեծ գրողի կրքով ու շունչով։ Եթե պատերազմ, ապա պատմողը, հեղինակը միանգամից է այո մարտի մեջ նետում ընթերցողին, զրկելով նրան ետ նայելու հնարավորությունից, պատերազմ է, դանդաղելը կործանում է նշանակում։ Եվ մերձավորի պես մոտեցնում է բազմազգ բանակի յուրաքանչյուր զինվորի, մանավանդ հայ զինվորին, ով մարտից առաջ ու հետո հորովել է երգում, իսկ գնացքը դեպի պատերազմ էր սլանում խելահեղ արագությամբ, տանելով գնդի մարդկանց, որոնց մոտ դեռ պետք է վերադառնար գրողը խորհրդային ռազմական օրագրերի կողքին հաստատուն տեղավորելու համար գրողական հերթական սխրանքը 3 տարի 291 օր վեպը, և այդուհետ է, որ նա տրվեց հողի ձայնն ու բուրմունքը նշխարի պես երկրպագելում։ Հողը ահա այն հիմքն է, և Սերո Խանզադյանը ահա գալով ավանդույթից իր այսպես ուրեմն ահա ծննդավարի ավանդույթից, Բաքվից, մեր գրականության դարավոր ժառանգությունից գրում է հողի փիլիսոփայություն։ Հողին շաղկապված մարդը, որին եթե կտրել են իր իրականությունից, ահա գյուղական միջավայրից իր իրականությունից, և հայտնվել է օտար միջավայրում, այսինքն քաղքենի, քաղաքային միջավայրում, ահա կտրվել է իր արմատից, այսինքն արմատից կտրված մարդու բարոյական աշխարհի քննությունն է։ Մյուս կողմից էլ քաջարան, ծրագրային, բայց ունու կառուցվածքը նույնն է, ոսեք Հայաստանի լեռները։ Թերևս ասենք այսօրվա առումով չափազանց կարևոր մի վեպ 1915-ի Երզնկայի գյուղերի, այսպես ասենք, ոչրագործությունը, թուրքական ոչրագործությունը, բայց այնտեղ ունենք հարուստ կերպար, այսպես ասենք, Չաուշի և մյուս կողմից էլ ինչպիսի կերպարներ, որոնք օտարվել են, տեսեք այստեղ ավետիսն է, որը ոչ թե ասենք… Բայց նա ստեղծել է այդ կերպարը, նա իրական կերպար չէ։ Իրական կերպար չէ, եւ չէր կրթված հայերի վերաբերմամբ, ահա, իհարկե այնտեղ կան եւ պատմական անդրադարձեր, մյուս կողմից էլ կա, այսպես ասենք, եթե Մխիթարը էպիկական պատում է,
էպիկական պատում է, այսինքն դա ունի ժամանակագրական բնույթ նաև, ապա այստեղ մենք գործ ունենք արդեն հետազոտող, որոնող, մեր ճակատագրի որոնող, ասենք Չաուշի հետ։ Գնահատումների շարանից առանձնացնեմ հայ հայտնիներից մի քանիսի խոսքը։ Համո Սահյանն է խոսում, Սերո Խանզադյանը քայլող պատմություն է։ Մեր ժողովրդի քայլող պատմությունը, այդ պատմության թրիչքների ու գահավիժումների, ողբերգությունների ու հանդիսությունների, նրա աստեղային ժամերի և ասուպային վայրեջքների քաջահմուտ վկան։ Մեծ գրողը տարիք չունի, նա հասակակիցն է իր ժողովրդի, նրա ապրած կյանքի ու երազանքների։ Սերո Խանզադյանը մեր այսօրվա ամենաժողովրդական գրողն է, նրա հերոսը հայ ժողովուրդն է։ Ստեղծագործության տարերքը պատմությունն է, նույնիսկ նրա ժամանակակից վեպերը պատմականի տպավորություն են թողնում, որովհետև հեղինակը կյանքին մոտենում է իբրև ժողովրդի անընդմեջ մաքարման ընթացք։ Սա արդեն Հրաչյա Հովանիսյանն է ասում. Աբովյան ու Ժաֆի, որ մեռան, անոնց տեղ պարապ մնաց, ահա տեղ գրավեց Սերո Խանզադյանը, վերնասվածը հաստատում է Վիլյամ Սարոյանը։ Դավիթ Հովանեսը իրեն հատուկ պաթոսով շարունակում է մեզ մոտեցնել իր ճանաչած Սերո Խանզադյանին, ով մարտնչող էր ու անտարբերության հակառակորդը։ Երբ ես իմ գրական առաջին փորձերն էի անում և իմ սերնդակիցների հետ միասին շատ դժվարին ճանապարհ էինք հարթում դեպի մեծ գրականություն, և իմ առաջին այդ բանաստեղծական փորձերին Սերո Նիկոլայիչն ավելի շուտ և ավելի շատ էր ծանոթ, քան նույնիսկ իմ հայրը, և ի տարբերություն իր շատ սերնդակիցների, շատ առողջ, իմաստուն և շատ հեռատես մոտեցում էր ցուցաբերում, դեռևս 69 թվականին տպագրեց մի շատ հետաքրքիր հոդված, էսսե, բարի ողջերթի մի խոսք, զրույց մերոնց հետ, շատ խոսում վերնագրով, գարուն ամսագրում, և միանգամից իրավիճակը փոխվեց, մարդիկ կարծես թե մի պահ կանգ առան և սկսեցին մտածել, եթե այնպիսի մի ավանդական, ընդունված, նույնիսկ կարելի ասել ավանդապաշտ մի գրող, ինչպիսին Սերո Խանզադյանն է, այս սերունդին պաշտպանում է, այս սերունդի մեջ տեսնում է հեռանկարներ, ապա ուրեմն իրենք էլ պիտի վերանայեն իրենց պահվածքը։ Ես բացեիբաց հայտարարում եմ, որ իր ժամանակի ամենաազատամիտ գրողներից մեկն էր, եթե ոչ ամենաազատամիտը, և այդ դառը փորձից ելնելով 1979 թվականին, երբ ես տպագրում էի իմ երկրորդ ժողովածուն, անցյալ կորուսյալը, ես մտածեցի, տանեմ Սերո Նիկոլայիչին թող կարդա, ընտիր բանաստեղծություն զգացող էր, ընտիր, երբեք պատահական ու սխալ կարծիքներ չի հայտնել պոեզիայի մասին, ինքը լինելով արձակագիր։ Տանեմ ասի Սերո Նիկոլայիչին թող կարդա նախ կարծիքը կիմանամ, հետո մի ողջերթի խոսքով գուցե իմ այդ գրքի ճանապարհը հեշտացնի։ Այդպես էլ եղավ, և մինչև հիմա ես հիշում եմ այդ ողջերթ առաջաբանի վերջին տողը, այդ առաջաբանը տպագրվեց իմ այդ երկրորդ ժողովածուի հետ, անցյալ կորուսյալ ժողովածում բանաստեղծական հաղթանակ է, այսպես էր ավարտել իր խոսքը Սերո Խանզադյանը, և պիտի ասեմ, որ դա շատ պարտավորեցնող էր, նախ շատ փառավոր մի ավարտ էր ինձ համար։ Ճակատագրական ու ինչ որ առումով հովվերգական մի դրվագ է ժողովրդական երգչուհի Նայիրուհի Ալավերդյանի հուշը։ Սկսվեց երկրորդ համաշխարհայինը, հայրը զորակոչվեց հունիսի 23-ին։ 25-ին ծնվեցի ես, մայրիկը սպասեց, մինչև հայրս նամակ ուղարկեց, արևելյան ֆրոնտ էին տարել, հայրս և Սերո Խանզադյանը մի տեղ էին։
Ուրեմն մայրս թաթս նկարեց, հետո գրեց Իսահակ աղջիկ ես ունեցել, ինչ դնենք անունը։ Սերո Նիկոլայիչ ասեց, Իսահակ, Նաիրա կա, Նարինե կա, Նաիրի կա, Նարա կա, արի ուհին ավելացնենք, դլինի Նաիրուհի։ Եվ ես եղա ամբողջ հայ ազգի մեջ առաջին Նաիրուհին։ Սերո Խանզադյանը հետո բազմիցս սիացավ ձեր երգով և հրաշալի խոսքեր ունի ձեր մասին։ Ահա, շատ հրաշալի։ Ինձ համեմատեց իր Մարի Լույսի հետ Թաքուհու։ Պիտի գրեմ Սերո Խանզադյանի մասին իմ տպավորությունները, հուշերը, պատկերացումները, չգիտեմ ինչ կարելի է դա անվանել։ Սերո Խանզադյանն իհարկե չի մոռացվի, երբեք չի մոռացի իր գրականությամբ, իր հասարակական գործունեությամբ, իր կերպարով, իր կոլորիտով, իր իմաստուն խոսքերով, զավեշտալից պատմություններով կապված իր հետ չի մոռացվի, բայց ամեն մարդ իրենը պիտի անի, ես էլ իմը պիտի անամ իր նկատմամբ, ինչպես որ ինքը ժամանակին արեց իմ և իմ սերնդի նկատմամբ։ Գրողի նկարիչ որդին Արարատը հուշերի իր ընտրանին ունի։ Անդրանիկ Վարդգես Սահարոնյանի հիշողությունների գիրքն է Անդրանիկ, Մարդը և ռազմիկը, սա ազվագուտ գիրքա, որ Վարդգես Սահարոնյանը Անդրանիկի ադյուտանտն է եղել և թարգմանիչը, Սահարոնյանի տղան է, եթե չեմ սխալվում։ Եվ գիրքը ընկանով է հետարխիր, ինքը հետարխիր գիրքը, որ ամբողջ հորս նշումները, բաները մեջ է կա էլի, գրարումներ ունի, բան ունի հետարխիր, սա իրա սեղանի գիրքն էր, Անդրանիկին պաշտում էր ինքը, ասեմ, որ շուտով նույսել կտեսնի Անդրանիկ գրքի, իր Անդրանիկ գրքի ռուսերեն թարգմանությունը, ուրեմն ասեմ, որ այս քարը պեղել են Վեդի շրջանի, Վեդից վերև Ուրցասար կան, կարծեմ Ուրցասարը կամ Ուրցալեռը կոչվում, որտեղ Մեհյանների հետքեր են հայտնաբերել, տաճարների, բան, հին հեթանոսական, նախահեթանոսական սրբավայր ա եղել, իմ կարծիքով կամ իշխանի, կամ նույնիսկ թագավորի գլուխ է, դե հողի տակ ա եղել ահագին ժամանակ, քայքայվել ա բան, բայց դեռ մնում ա միրուքը, բանը, թագը, շատ հետարքիր քար է, որը նվիրել էին հորս արխեոլոգները, հնիաբանները, հետագայում բերեց իստեղ, որ չկորի, որ եթե տուն թանգարան ստեղծվի, նվերենք տուն թանգարանին Գորիսի։
Արարատ Խանզադյանը համշենահայերին վերաբերող մի շատ կարևոր դրվագ հիշեց. Ասեմ, որ ես վերջերս վերջի տարիներին Հայաստանում բավականին մեծ հետաքրքրություն է առաջացրել համշենահայության պրոբլեմը, ասում են մոտ 2 միլիոն հայություն է համշենահայերին ապրում Արևմտյան Հայաստան։ Ես երևի 15-16 տարեկան էի, 15, հայրս ասեց, արի գնանք Աբխազիա և Հյուսային Կովկասի ծովափնյա քաղաքները, այնտեղ համշենահայեր են ապրում, ես ուզում եմ իրենց ֆոլկլորը, արձակը, հեքիաթները ուսումնասիրեմ, և ես էլ կողքից նայում էի և ինձ համար ուղղակի մեծ բավականություններ հորս հետ լինել Կանտիադիում, Լոյում, Սոչիում, Ադլերում, տարբեր դեր հայրենիքը, համշենահայությունը շատ լավ ընդունեցին հորս։ Հայրս հետո հրատարակեց ձայն համշենական մեծ սքանչելի գիրք, որը ես էլ ձևավորել եմ այդ գիրքը։ Եվ հիմա վերջերս ես Իմպուլս կայանով բանով լսում եմ, որ Սերգեյ Վարդանյանը ինքամշենահայ է, ես էլ իր այդ մոտիկ եմ, հաղորդում է անցկացնում, հաղորդում է տանում համշենահայության մասին, բայց հորս մասին մի հատ խոսք չի ասում, իսկ 60-ական թվերի սկզբի, 50-ականի վերջի 60-ականի սկզբի համշենահայության հարց, որպես հարց առաջի անգամ բարձրացրել է Սերո Խանզադյանը, այնպես որ եթե Սերգեյ լսում է, թող դրա մասին մտածի, ես էլ կարող եմ իրան օգնել, այդ գիրքն էլ ես ունեմ, ձայն համշենական է կոչվում։ Սերո Խանզադյանի երկրային երթի մեջ մեր լեռնաշխարհն է, հայոց կողմերի ամեն մասունք։ Նրա գրականությունը ամբողջ կյանքի համար է, ապրեցնող խոսքարվեստը անընդհատ վերադարձի մի տիրույթ է ստեղծել, որի կենտրոնաձիգ ուժը հայ ժողովուրդն է, նրա ընտիր հերոսներն են, ինքն է։ Սերո Խանզադյանը խոսում է իր երկրից, իր լեռնաշխարհի սրտից, առանց հղկելու և փայլեցնելու նրա քարերն ու քարափները, քարերի ու քարափների ոճով ու լեզվով։ Այո, լեռ ու ժայրից է սերում Սերո Խանզադյանը, նա ճանապարհ էր ընկել մեր վաղնջական ժամանակներից, մեկն էր նրանցից, ում ոտքերը թաց էին ջրհեղեղի ջրով, նրա ճանապարհը անխարդահ պահեցին իր ընտրած հերոսները, Դավիթ բեկը, Մխիթար Սպարապետը, Նժդեհը, Անդրանիկը, Արցախը գրակների մեջ, իր ապրած կյանքը, իր սյունիքը, Գորիսը, վերջապես ինքը, խնկելի քերթող Սերո Խանզադյանը, ում կյանքը մատյան էր մի եղելությանց, գրողական շքեղ տեսիլքով։